Սուրբ Ծնունդը մեր եկեղեցու տոնացույցի անշարժ տոներից է։ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին Հիսուս Քրիստոսի հրաշափառ ծնունդն ու հայտնությունը նշում է հունվարի 6-ին։ Սուրբ Ծննդյան տոնը սկսվում է հունվարի 5-ի երեկոյան, քանի որ ըստ եկեղեցական կարգի օրը փոխվում է երեկոյան ժամերգությունից հետո։ Հունվարի 5-ի երեկոյան եկեղեցիներում մատուցվում է ճրագալույսի սուրբ պատարագ։ Ճրագալույս բառը նշանակում է ճրագ, մոմ վառել։ Այդ օրը եկեղեցում վառված ճրագները մարդիկ տուն են տանում։ Վառվող ճրագները խորհրդանշում են Բեթղեհեմյան աստղի լույսը, որն առաջնորդեց մոգերին դեպի մանուկ Հիսուս։ Հավատացյալները Քրիստոս Սուրբ Ծննդյան լույսն էլ եկեղեցուց տուն են տանում, հավատալով, որ աստվածային լույսը, եկեղեցու օրհնությունը այդ կերպ հասցնում են իրենց օջախներ։ Քանի որ Սուրբ Ծննդյան տոնին նախորդում է պահքի շրջանը, հավատացյալներից շատերը պահքից դուրս են գալիս ճրագալույսի սուրբ պատարագին սուրբ հաղորդություն ստանալով։ Հունվարի 5-ի երեկոյից մարդիկ միմյանց ողջունում են. «Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, ձեզ և մեզ մեծ ավետիս»։ Հունվարի 6-ին սուրբ պատարագ է մատուցվում բոլոր եկեղեցիներում։ Սուրբ պատարագի ավարտին կատարվում է ջրօրհներգի կարգ, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի Հորդանան գետում Սուրբ Հովհաննես Մկրտչի ձեռքով մկրտվելը և աշխարհին հայտնվելը։ Հունվարի 7-ին Մեռելոց է։ Բոլոր եկեղեցիներում մատուցվում է սուրբ պատարագ ննջեցյալների հիշատակին։ Ավարտին կատարվում է հոգեհանգստյան կարգ։